Կորոնավիրուսի մահացածների թիվն աշխարհում հատել է 380 հազարի շեմը, դրանց գրեթե 1/3-ը 106 հազարը Միացյալ Նահանգներում։ Դա են վկայում ամերիկյան Ջոնս Հոփքինսի համալսարանի կողմից հրապարակած վերջին տվյալները։ Դրանց համաձայն վարակակիրների թիվը ողջ աշխարհում մոտենում է 6.5 միլիոնին։ Աշխարհում մահացությունների թվով ԱՄՆ-ից հետո երկրորդ տեղում գտնվող Մեծ Բրիտանիայում էլ այստեղ կորոնավիրուսից ավելի քան 39,000 մարդ է մահացել, կառավարությունը մի կողմից որոշակիորեն թուլացնում է կարանտինային սահմանափակումները, մյուս կողմից վերլուծում համաճարակի ընթացքում կուտակած վիճակագրությունը բավական ուշագրավ հետևությունների հանգելով։ Անգլիայի հանրային առողջության գործակալության կողմից երեքշաբթի երեկոյան հրապարակված հետազոտության համաձայն Մեծ Բրիտանիայի խոշոր քաղաքներում բնակվող ազգային փոքրամասնությունների ցուցիչների շրջանում կորոնավիրուսից մահացության ցուցանիշը զգալիորեն ավելի բարձր է, քան բնիկ բրիտանացիների մոտ։ Living in a city is a risk, and being black or from a minority ethnic background is also a significant risk factor. Քաղաքներում բնակվելը կորոնավիրուսի համաճարակի պայմաններում ռիսկային է, ազգային փոքրամասնության ներկայացուցիչ լինելը կամ աֆրիկյան ցագում ունենալը եւս լրջագույն ռիսկի գործոն է, Լոնդոնում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարում էր Մեծ Բրիտանիայի առողջապահության նախարար Մեթ Հենքոքը. Coming back knock the Minister for Equalities will be taking this work forward working with PHE. Առողջապահության գործակալության կողմից ներկայացրած այս փաստաթղթի համաձայն Բանգլադեշցի ներգաղթյալների շրջանում կորոնավիրուսից մահացության ցուցանիշը 2 անգամ ավելի բարձր է, քան բնիկ բրիտանացիների շրջանում։ Այդ ցուցանիշը 10-ից 50% ավելի բարձր է նաև Միացյալ Թագավորությունում բնակվող չինացիների, պակիստանցիների, Կարիբյան ծովի ավազանից ներգաղթածների շրջանում։ Իդեպ, նույն միտումը նկատելի է նաև կորոնավիրուսից առավել տուժած մի շարք այլ պետություններում, մասնավորապես Միացյալ Նահանգներում եւ Բրազիլիայում։ Այստեղ եւս մահացածների թվում ազգային փոքրամասնությունների, ինչպես նաեւ աֆրիկյան ցագում ունեցող խմբերի ներկայացուցիչները անհամաչափ մեծ թիվ են կազմում։ Արևմտյան կիսագնդումի դեպ համաճարակաբանական իրավիճակը շարունակում է խիստ լարված մնալ, հատկապես Բրազիլիայում։ Հարավային Ամերիկայի խոշորագույն պետությունում վարակակիրների թիվը հատել է 530 հազարի շեմը, ավելի քան 30 հազար մարդ մահացել է, չնայած դրան Բրազիլիայի մեծությամբ երկրորդ քաղաքի Ռիո դե Ժանեյրոյի իշխանությունները սկսել են տնտեսության աստիճանական գործարկման պրոցեսը, մասնավորաբար վերաբացվել է խանութների մեծ մասը, 3 ամիս տևած դադարից հետո կրկին թույլատրվել է փողոցային առևտուրը։ Քաղաքի բնակիչներից շատերի համոզմամբ, սակայն, տեղական իշխանությունների այս որոշումը վաղաժամ էր։ Համաճարակը Ռիո դե Ժանեյրոյում դեռ չի հասել իր գագաթնակետին, այդ իսկ պատճառով կարծում եմ, որ հարկավոր էր բաց պահել միայն կենսական նշանակություն ունեցող խանութները։ Ռոյտերսի թղթակիցի հետ զրույցում նշում էր Ռիոյի բնակիչ Joao Ferreira. Eu trabalho em farmácia. Eu tô lidando com paciente que tem coronavírus e sei o que que é isso. Տնտեսության վերագործարկման հարցում բրազիլական իշխանությունների շտապողականությունը, սակայն, բացատրելի է։ Համաճարակի հետևանքով երկրի տնտեսությունը արդեն իսկ լրջագույն կորուստներ է գրել միջազգային ֆինանսական կառույցների գնահատմամբ։ Հարավային Ամերիկայի խոշորագույն տնտեսությունը 2020 թվականը փակելու է շուրջ 5%-ի անկմամբ։ Տնտեսության հետագա գահավիժումը կանխելու խնդիրը առանցքային է դարձել նաև Թուրքիայի կառավարության համար։ Շաբաթվա սկզբին վերաբացվեցին Ստամբուլի հռչակավոր մեծ շուկայի տարածքում գործող սրճարանները, վերագործարկվել են նաև մայրաքաղաք Անկարայի հազարավոր խանութները, ռեստորաններն ու սրճարանները։ Թուրքիան այսօրվա դրությամբ շարունակում է մնալ կորոնավիրուսից ամենատուժած մերձավոր արևելյան երկիրը։ Թուրքիայի առողջապահության նախարարության տվյալներով այստեղ վարակի ավելի քան 165,000 դեպք է հաստատվել, 5,000 մարդ մահացել է։ Իսկ արևմտյան Եվրոպայում գարնան ծանրագույն ամիսներից հետո հիրադրությունն աստիճանաբար կայունանում է։ Դա ակնհայտ է դառնում հատկապես Իտալիայի օրինակի վրա։ Այսօրվանից այստեղ թուլացվել են նախկինում գործող մի շարք սահմանափակումները, մասնավորապես աշխատանքն է վերսկսել երկրի խոշորագույն օդանավակայաններից մեկը՝ Ռոմի Ֆյումիչինոն։ Ճիշտ է, առայժմ վերաբացվել է օդանավակայանի 3 տերմինալներից միայն մեկը, բայց եւ այնպես դա հարյուրավոր իտալացիների հնարավորություն է տվել ի վերջո վերադառնալ հայրենիք։ Տոսկանիայում բնակվող Էմիլիա Բիաջոլին, օրինակ, տուն է վերադառնում սովորականից երկար շարունակված Նյու Յորքյան արձակուրդներից հետո։ Այս ամենը փոքրինչ փոթեցնող էր, թրիչքից առաջ բազմաթիվ ձևաթղթեր ստիպված եղանք ստորագրել, սակայն ժամանումից հետո որևէ մեկը մեզանից դրանք չպահանջեց։ Այդ ամենը շատ թատերական էր, նշում էր 30-ամյա իտալուհին։